Ջրի արտահոսքի հետքերով բազմաբնակարան նորակառույց շենք է, երկու կողմանի, այսինքն հայլային, հես պատի հետևն էլ հարևանի խոհանոցն է, ամբողջովին սենց վիզուալ խոնավանում է, ընդ որում հարևանը տարին մեկ ամիս է ապրում, երբ որ սկսում է ապրել, այդ ժամանակ է խոնավանում է։ Սա բաղնիքի հատվածն է, այստեղ ունեմ կասկածելի գոտի, այսինքն սենց լուտակում եմ այստեղ դիտարկում, չնայած շախտ է, բայց ինքը ինչ-որ համատարած չի ֆրաստում այստեղ, այսինքն միայն այս հատվածում է ցույց տալի, գնանք հարևանի տուն։ Սա հարևանի տունն է, արդեն փորձարկումները արել եմ, արդեն աշխատել եմ, արդեն գտել եմ խնդիրները, խնդիրը հետևյալում էր կայանում։ Ուրեմն նախ ծորակից ունենք արտահոսք, սա հայտնաբերվեց, երկրորդ արտահոսքն էլ կոլեկտորի մեջ ակուստիկ լսումներով բերեց այս հատվածը, այսինքն արտահոսքը ստեղից էր, այս թաղանթի մեջով իջացնում ու տարածական տարածում էր։ Հարևանի խոհանոցը նույնպես թրջվել է։ Սա էլ խոհանոցի մասը, վստահ եմ, որ կահույքի հետևով սառրանը ոչ մի բան չեն քաշել, ուղղակի ճնշումներ տալով ակուստիկայով ենք տեղորոշել, վստահ եմ հետևը նույնպես ամբողջովին սենց փչացրել է։